Բա երկրացիներին ինչու վիզա չեն տալի, միանգամից առաջին հարցը։ Դե ջոկում եմ, որ տակից գարիկն է, էլի։ Էս ինչեր է։ Սիրելի տղաներ, ինչու ձեր ակումբում կին մասնակից չկա։ Միթե նրանք շատ վիտամիններով հարուստ չեն։ Վաու։ Պատասխան է, ախր։ Բայց ինչ եկեք հարցում։ Ընդհանուր է այս հարցը։ Սիրելի տղաներ, ինչու մեր ակումբում կին մասնակից։ Ճիշտ ասած, ման ենք գալիս։ Բայց ոնց էր տեսակ, երևի թե մեզանից լավ կին խաղացող չկա։ Բաչը, քեզ գիրք եմ գրել։ Գիրքը իմ Օտար օտար աստղերը շատ տարօրինակ անուններ են անվանում իրենց երեխաներին։ Ինչ կանվանեք դուք։ Ինչպես կանվանեք դուք։ Էս հաշտից ЖЭԿ-ից է գրել։ Կամ ԶԱԳՍ-ից։ Սենց մի հատ բան ա, սենց ինտերակտիվ վիճակ կա։ Կարող եմ արդյոք ձեզ հետ նկարվել, please։ Իրինա։ Ո՞վ է Իրինա։ Եկեք։ Մի հատ էլ ապարատ վերցրեք։ Ծափահարություններով։ Շատ սիրուն, ծափահարենք նա ես։ Զորավոր ձեր մարտույթը։ Այդ մենք պետք է գրենք, կարելի է ձեր հետ գրել։ Տես, բոլորը տես։ Վիդեո ես նկարում։ Okay, շնորհակալություն։ Գնաց Instagram, չէ՞։ Ձեր բոլորի կոշիկի ռազմերները գրած է, shoe size։ Ընդհանուր իրար հետ, թե Little Paris-ի տերն է։ Երևի Taylor Swift-ից են։ Taylor Swift-ից են։ Taylor Swift։ Նա չարեց է կարդալ, սա մենք Անցած տարի որ եկել եք, ես 9 ամիս հետո երեխա ունեցա։ Ու իրա պապան ձեզանից մեկն է։ Որ գոնե մեկն է։ Իսկ խուճուճ, հա։ Թե քաջ է։ Չէ, լավ, լավ, լավ։ Ձեզ ով էր ասում եմ շատ խմեիք, որ նա չի եք, բայց անվարը։ Okay։ Տես, էս բան կա, իսկական տղամարդը պետք է անի երեք բան. տուն կառուցի, երեխա ունենա, ծառ տնկի, իսկ ինչ պետք է անի իսկական Մեքսիկը։ Երևի բանը, օգնի տուն կառուցել, օգնի ծառ տնկել, օգնի, ասեմ, թողը տաս։ Շատ խնդալու հարց է, շատ խնդալու հարց։ Տղեկ, հագնված շատ սիրուն եք։ Իսկ համաձել եք սենց սիրուն։ Ես, Այսօր մարտի Այսօր մարտի Ապե մի հանվի։ Մի հանվի մեսա։ Okay, լավ։ Այսօր մարտի 8-ն է, կնոջս դեռ ոչ մի բան չեմ նվիրել։ Ինչ խորհուրդ կտաք։ Խորհուրդ կտամ 3 ժամ սպասես, մարտի 9 կլինի, կմոռանաս, 10-ի կգնա։ Չի եղել այդ օրը։ Ես մի քիչ սենց լուրջ հարց ունեմ, ջրիկ։ Դուք կարող եք պատասխանել այս հավերժ տրվող հարցին, ով է ուժեղ, Չակ Նորիսը թե Բրյուս Լին։ Ինձ թվում է Սերժ Սարգսյանը։ Բայց տենց պետք է, տենց վերջին։ Շատ Ամերիկայում հազվադեպ հանդիպող նամակ, հարց կարելի ասել։ Ուշադրություն, մի րոպե, անտերը։ Ուշադրություն, հիմա բոլորը սաղ հասկանալու են։ Меня пригласил мой друг. Не говорят, что это юмористическое шоу на армянском языке. Я русская. Ничего не понимаю. Можно ли еще раз повторить все на русском языке? Очень хочется смеяться. Итак, добрый вечер. В эфире мультивитамины, да? Չէ, ինձ թվում է տատին ուտին ռուսեր են միակ։ Տատի съест. Օքեյ, լավ։ Սենց բան կա իմ մոտ, ընկերուս հետ կռված եմ, կարաք մի բան անեք։ Էլի մի բան անեք, էլ չեք բարիշի։ Ինձ թվում է մի քիչ ցենզի մեջ, ցենզի մեջ, ցենզի։ Էսի հումորա Հումորա, ես կապտուտներ բան չեմ ուզում։ Մի հատ շատ տեղին հարց ա եկել։ Իսկ կարող է Արմենչիկը այսօր մեզ համար երգի։ Ես, ժողովուրդ ջան, մենք, ճիշտ ասած, չգիտենք, մենք այդքան փող չունենք։ Շատ-շատ խնդրենք, Մարել Հայրապետյանը երգի։ Okay։ Հետաքրքիր ա, Վաչեն ինչ ճաշակի աղջիկներ ա սիրում։ Կենտրոնս ա գորես։ Ասա։ Հագնված։